Բարի օր, դուք դիտում եք Մուամբան հայրեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Վրաստանի խորհրդարանի իրավական հարցերի հանձնաժողովի ժողովի նիստում մեկնարկել է արտաքին ազդեցության թափանցիկության մասին օրենքի վերաբերյալ նախագահի մոտիվացված դիտողությունների քննարկումը։ Նիստի շրջանակներում արդեն լսել են նախագահի խորհրդանական քարտուղարին, իսկ այժմ ընթանում է քննարկումը հարցու պատասխան ձևաչափով։ Դրան կհաջորդի քվեարկությունը և չնայած արդյունքներին հարցը կնախաձեռնվի լիագումար նիստում։ Վետոյի միջոցով նախագահը խորհրդանին կոչ է անում չեղարկել օրինագիծ նաև ընդունելուց անմիջապես երկրորդ օրը։ Իշխող թիմը պատրաստ է հաղթահարել նախագահի ներկայացված վետոն, իսկ ընդդիմությունն աջակցում է Սալոմե Զուրաբիշվիլու վետոին և կտրականապես դեմ է իշխող թիմի վետոն հաղթահարելուն։ Նախագահը վետո է դրել արտաքին ազդեցության թափանցիկության մասին օրինագծի վրա, որը մայիսի 14-ին երրորդ ընթերցման փաբանության է արժանացել խորհրդարանի կողմից։ Սալոմե Զուրաբիշվիլու խոսքով օրինագիծը փոփոխության ենթակա չէ և պետք է այն ամբողջությամբ չեղարկվի։ Թուրքիայի նախագահը շնորհավորել է Վրաստանի վարչապետին անկախության օրվա արթիվ։ Հարգելի վարչապետ, իմ և իմ ժողովրդի անունից ի սրտե շնորհավորում եմ մեր հարևան ու բարեկամ Վրաստանի անկախության օրվա արթիվ։ Թուրքիայի կատարած ձեր վերջին պաշտոնական այցի ընթացքում մենք հնարավորություն ունեցանք հանգամանորեն քննարկելու Թուրքիայի ու Վրաստանի միջև սերտ բարեկամական հարաբերությունները և ռազմավարական գործընկերության մակարդակով օրինակելի համագործակցությունը։ Հավատում եմ, որ մենք ավելի շատ առաջընթաց կունենանք այս ուղղությամբ մեր ժողովրդի և տարածաշրջանի կայունության ու բարգավաճման հասնելու նպատակով։ Ցանկանում եմ օգտվել արդից ու անկեղծորեն ցանկանալ ձեզ առողջություն և երջանկություն, իսկ բարեկամ Վրաց ժողովրդին խաղություն և բարօրություն, ասված է Ռեջեփ Թայյիփ Էրդողանի շնորհավորական նամակում։ Վրացիների համար այս կարևոր օրը ես վերահաստատում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների ամուր հանձնարարությունը, աջակցելու Վրաստանին կառուցել անվտանգ բարգավաճ եվրոպական ժողովրդավարություն, որը նրա քաղաքացիների մեծամասնությունն այդքան շատ է ցանկանում և որն այդքան շատ արժանի է։ Այս մասին նշված է ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հայտարարության մեջ։ 32 տարվա ընթացքում Ամերիկայի Միացյալ Նահանգները ցուցաբերել է անդրդվելի հավատարմություն Վրաստանի ժողովրդավարական բարգավաճ ապագայի նկատմամբ և եղել է Վրաստանի ինքնիշխանության ամենաուժեղ ջատագովներից մեկը։ Առաջիկա մի քանի ամիսները վճռորոշ կլինեն ԱՄՆ-հզոր աջակցությունը կշարունակվի վրացների համար։ ԱՄՆ-ն հստակորեն կշարունակի աջակցել Վրաց ժողովրդի Եվրաատլանտյան ապագան։ Մենք կոչ ենք անում Վրաստանի ղեկավարներին քայլեր ձեռնարկել ճիշտ ուղությամբ, որպեսզի Վրաստանն առաջ գնա, ասել է ԱՄՆ պետքարտուղարը։ Վրաստանի նախագահ ներկայացրել է գործողությունների պլանը վրացական խարտիան և քաղաքական կուսակցություններին առաջարկել համախմբվել դրա շուրջ։ Այս մասին Սալոմե Զուրաբիշվիլին հայտարարել է Օրբելյանիների պալատում անկախության օրվա կապակցությամբ ընթացող միջոցառման իր ելույթի ժամանակ։ Նախագահը պարզաբանել է, որ նշված խարտիան չի համապատասխանում խորհրդանական միասնական ցուցակ։ Սալոմե Զուրաբիշվիլու խոսքով խորհրդանական ընտրություններն իրականում հանրակրկն լինելով, որտեղ մենք պետք է պատասխան տանք հարցին. Ուզում ենք Եվրոպա, թե ոչ։ Եթե ըստ նախագահի վրացական խարտիան ստորագրած կուսակցությունները պարտավորվում են, որ կառավարության հավաքագրման գործընթացը կիրականացվի նախագահի համաձայնեցված, նշված փաստաթուղթը ներառում է մի քանի կարևոր կետ։ Ընդդիմադիր թևի հաղթանակի դեպքում, ով ստորագրած լինի խարտիան, պետք է չեղարկի թափանցիկության մասին օրենքը, ինչպես նաև այսպես կոչված օֆշորային օրենքը։ Խարտիայի համաձայն ընդդիմադիր կուսակցությունները պայմանավորվում են հաջողության դեպքում ստեղծել տեխնիկական կառավարություն։ Մեկ տարվա տեխնիկական կառավարությունից հետո բոլոր քաղաքական ուժերը պետք է խոստանան, որ տեղի կունենան նոր արտահայտություններ և պարզ կլինի, թե ով է ունենալու երկիրը կառավարելու քաղաքական առաջնահերթությունը։ Նախագահի առաջարկին համաձայնել են գրեթե բոլոր ընդդիմադիր կուսակցությունները։ Ընդդիմությունից նշում են, որ նշված փաստաթղթի դրույթները կարևոր են երկրի զարգացման և եվրոինտեգրման համար։ Առայժմ գործընթացի դիտորդ կլինի գիրչի կուսակցությունը, որ ղեկավարների համար խարտիայի որոշ կետեր ընդունելի չեն ու այժմ ձերապահ կմնան այն ստորագրելուց։ Կուսակցությունից պարզաբանում են, որ իրենք պատրաստ են բոլոր տեսակի երկխոսության և լավ կլինի, որ խարտիայի յուրաքանչյուր կետ հրապարակային քննարկվի ժողովրդի հետ։ Վրացական երազանքն անդրադարձել է հոկտեմբերի 26-ին ժամանակավոր խորհրդանի ընտրությանը և կառավարության նոր մոդելի առնչությամբ Սալոմե Զուրաբիշվիլու խարտիային։ Իշխող թիմը նշված միավորումն անվանում է ոչ անկեղծ և անհեռանկար, նշելով, որ արմատական ընդդիմությունը համախմբված է Սալոմե Զուրաբիշվիլու շուրջ, ում ընդդիմադիր պատգամավորներն անվանում էին Ռուսաստանի գործակալ։ Վրացական երազանքի գնահատմամբ նման միավորումը քաղաքացիների համար կույտ է և այն չունի հեռանկար։
Վրաստանի Մարնեուլի համայնքի կապետարանում առատ տեղումների պատճառով խնդիրներ են առաջացել։ Ջրով են լցվել բնակելի տներ, ինչպես նաև Իթելի կամրջի մոտ գտնվող Սենդի օբյեկտներից մեկը, որում բնակվում էին քաղաքացիներ։ Հրշեջ փրկարարները բոլորին տեղափոխել են անվտանգ տարածք։ Աշխատանքների ներգրավել է նաև սահմանապահ ոստիկանության ուղղաթիռը։ Ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների ծառայության հրշեջ փրկարարները համապատասխան տեխնիկայով և լողացող մեքենաներով մոբիլիզացվել են հանրապետության տարբեր մարզերում ու շարունակաբար իրականացնում են համապատասխան փրկարարական աշխատանքներ։ Եվ թողարկման վերջում առատ տեղումները Քվեմոքարտլիի շրջանի համայնքապետարաններում գետերի վարարման պատճառ են դարձել, ինչի հետևանքով հեղեղվել են գյուղատնտեսական ցանքատարածություններն ու բնակելի տները։ Վնասված է ճանապարհային ենթակառուցվածքը։ Քվեմոքարտլիի մարզպետը կառավարության վարչակազմի շրջանների հետ կապերի վարչության պետի տեղակալի և տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչների հետ անձամբ ծանոթացել է աղետի գոտում տեղի ունեցած դեպքերին։ Բնական աղետները զգալի վնաս են հասցրել Բոլնիսի, Մարնեուլի, Թեթրից, Արոյ և Դմանիսի համայնքապետարաններին։ Տեղում մոբիլիզացված են ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների ծառայության ներկայացուցիչները։ Որոշ վայրերում անհրաժեշտ է եղել տարհանել բնակչությանը։ Այս պահին համայնքապետարանների մակարդակով համապատասխան միջոցառումներ են իրականացվում։ Զուգընթաց ստեղծվել է նաև տարերային աղետների պատճառած վնասների հաշվարկման հանձնաժողով։ Այժմ համար նախատեսել էինք այսքանը, եթերում կլինենք ժամը 15:00-ին։ Շնորհակալություն ու շնորհակալություն համար առայժմ։